Ինքն իրեն ով քայլող պատմություն, կենտրոնական ընտրական հազար ժողովի նախագահ Տիգրան Մկուչյանի այս խոսքերը վերաբերում են 1988-ից 90 թվականներին ՀԽՍՀ դատախազ Հայաստանի 1995 թվականի սահմանադրության հեղինակ Վլադիմիր Նազարյանին։ Ապրեց, մոմի պես աննկատ հալվեց, բայց իրենից հետո թողեց լույսի պայծառ մի ճանապարհ։ Արդարադատության նախարարի նախաձեռնությամբ այն շենքում, որտեղ կյանքի վերջին տարիներին ապրել է անվանի իրավաբանը, տեղի ունեցավ հուշատախտակի բացման արարողությունը։ 70-ամյա Վլադիմիր Նազարյանը ինքնասպան եղավ 2002 թվականին, թողնելով երկտող. Իմ մահվան համար որևէ մեկին չմեղադրեք։ Նրա հարևանը, որի հետ սիրում էր նարդի խաղալ, հիշում է դեպքի նախորդ օրը, երբ Վլադիմիր Նազարյանը խնդրել էր տանել գյուղ։ Չգիտեմ ինչ եղավ, չհամաձայնվեցի, չստացվեց որ տանեմ։ Առավոտը մացա, որ ինքն էլ չկա։ Մասը բացին ասել, ուրեմն գիտեն ինչա կատարվելու իրա։ Տխուր պատմությունը։ Կանխամտածված մի բան գիտեն։ Բարձրաստիճան պաշտոնյաները յուրովի են հիշում Վլադիմիր Նազարյանին։ Եթե ինքը տեսնում էր ինտելեկտ, սկսում էր հարգել։ Մարդիկ շարունակում են իրենց մասնագիտական ճշմարտությունը չափել ու կշռել նազարյանական ճշմարտությամբ։ Այսօր ամբողջ իրավաբանական համայնքը երկրում անպայմանորեն միշտ պարոն Նազարյանի խոսքերը եւ մտքերը մեջ բերելու է որպես դասականի։ Վլադիմիր Նազարյանը գրել է ոչ միայն Երրորդ Հանրապետության, այլև Սովետական Հայաստանի սահմանադրությունները, ինչպես նաև մասնակցել Բրեժնևյան սահմանադրության ստեղծմանը։ Արդարադատության նախարարը վստահ է, Վլադիմիր Նազարյանը կողմ կլիներ Սերժ Սարգսյանի նախաձեռնած սահմանադրական բարեփոխումներին։ Պարոն Նազարյանը ուներ մտքի այնպիսի ճկունություն, որ նրա համար որևէ գաղափար, որևէ միտք, որևէ իդեա, որը կարող է քննարկման առարկա դառնալ, չէր կարող միանգամից մերժվել։ Միջդեռ Վլադիմիր Նազարյանն իր հարցազրույցներից մեկում ասել էր. Թվականին, երբ Ռոբերտ Քոչարյանի նախաձեռնությամբ սկսվեց սահմանադրական փոփոխությունների գործընթացը, Վլադիմիր Նազարյանը իր որդոմունքը չէր թաքցնում որոշ կետերի վերաբերյալ։ Գրել ենք այդ սահմանադրությունը, չէ՞, դատակ օրենսդիր, գործադիր և դատական իշխանությունը իր տարաջատման սկզբում։ Որտեղ գրած, որ դատական իշխանությունը առընթերը ենթակա է գործադիր իշխանությանը։ Չհասկացա, եթե նորից վերադառնալու ենք 37 թիվը, այդ 5 տարի ես ինքնաթիռների մեջ 243 ժամին չէի քաշկալի, գնում այդ Հոլանդիա, Ֆրանսիա, ես հիմա Ամերիկա, այդ գիտնականների հետ նստում, գլուխ ծեծում, թե ոնց ենք ստեղծելու այդ օրենքները, որ հետո բերենք էս անի։ Ինչու դուք ներառված չեք սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովում։ Ինչ կով ասեց, որ ներառված չի։ Միջդեռ նախագահային առընթեր սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի կազմի վերաբերյալ Սերժ Սարգսյանի երկու հրամանագրերում Հովհաննես Մանուկյանի անունը չկա։